Բայց սահմանադրությունը ասում է ինչպիսին պետք է լինի նախագահ, պետք է լինի անաչառ, պետք է այնպիսին լինի, որ առաջնորդվի համաժողովրդական, համապետական շահերով, եւ դրանով իսկ նշանակում է նվազագույն պայմանը այն է, որ քաղաքական թիմ չներկայացնի. Այսօրվա իշխանությունները առաջինը հայտարարեցին, որ իրենք քաղաքական թիմի ներկայացուցիչ են առաջադրում։ Երկրորդը նույնիսկ պայման առաջադրեցին, ասացին, որ պետք է լինի այդ ինչ-որ նոր մի տերմին համերաշխություն իշխանությունների միջև, երբ նախագահ ինստիտուտը հենց առնչություն չունի պետական իշխանությունների հետ։ Այն կարելի ասել դիրքավորված է որպես անկախ արբիտր։ Հենց այդ էր իմաստը, նաև Սահմանության նախագծի հիմնավորումներում էր այդպես գրված։ Եվ ամենակարևորը երրորդը, այս իշխանությունները հայտարարեցին, որ իրենք արդեն իսկ որոշել են, որ երկրորդ փուլով պետք է անցնի իրենց ուժի հանրապետության նախագահ։ Սա շատ կարևոր ձևակերպում է ի դեպ։ Իրենց ուժի հանրապետության նախագահ։ Սա ոչ թե Հայաստանի հանրապետության նախագահն է, այլ իրենք արդեն իսկ ձևախեղեցին այս ինստիտուտը ասելով, որ դա իրենց ուժի նախագահն է։ Հետևաբար թող հենց այդ պատկերն էլ, այդ իրավիճակն էլ եւ այդպիսի լեգիտիմության դեֆիցիտը ստանան ազգային ժողովում։ Դուք հասկանում եք, սա դասական իմաստով բռնապետության ռեժիմն է։ Այլ տարբերակ դրա չկա, այսինքն դրա բնութագրիչ հետ է ի վերջո այդ բռնապետությունը ինչ որ ինչպես ասում էին, պոզով պոչով կենթանի չէ, դա մի ինչ-որ իրավիճակի բնութագրիչներն են, որոնք իրենք բոլորը նախատեսում են։ Պատկերացրեք, սահմանադրությունը ասում է նախագահը պետք է ընտրվի 3/4-ով, այս իշխանությունները ասում են, մեզ հետարքից չի այդ 3/4-ը, մեզ պետք է երկրորդ փուլը, որտեղ մեր ձայները բավարարում են։ Եվ սա է ժողովրդավարությունը։